ըղեկի ոչ է ծիզանգե Ընգեներով հարազատ մտացում են կանան թաթե ինչպես այս օրը գլոր է Ուր գնալ դակավ է որ չէ անկասկաս Որովհետև հաստատ ունեն գալու է թեն հարպատ Կեն խանելու համարոն է ամեր հարմար անգամ եթե զանգում է հերախոսը տան դատախան Շերը բաց հատրել դշվար է մի թեթել Հաստատ ուրավ չեն տանը, բայց դե հիմա այդ կանը զուր է մտացել որով հետել Հորիզոն արդեն դարձալ ասարակաս Սելենք բրնել